դեպքի վերաբերյալ արդեն ապահովել է որոշակի հրապարակայնություն, իսկապես այս պահին քննությամբ ձեռք բերված նախնական բավականաչափ տվյալները վկայում են ինքնասպանության մասին, ձեզ հայտնի է արդեն, որ ինքնասպանության հասցնելու անցակաց մի հատկանիշներով հարուցվել է տիրական գործ, բայց մահվան ելքով ցանկացած դեպքին բնորոշ բոլոր վարկածները ամենայն խորությամբ ստուգվելու են։ Արտաքին հետ կարծոք տեսնում եք այստեղ։ Դեկտեմբերի վերջին 35 անգամ տանը կրակոցները արձակել, այստեղ խնդիրներ չեք տեսնում։ Եթե խնդիրներ, չլինեն, չեն կունենա հարուցված քրեական գործ, և չեմ խոսի ես այսօր լայնածավալ և խորը քննության մասին։ Անվտանգության պահպանման խնդիրները, բայց նաև առավել շահարկումներից խուսափելու համար ես այս պահին կրկին անգամ հաստատում եմ այդքանը, որ ձեռք են բերվել բավականաչափ տվյալներ ինքնասպանության մասին վկայում, բայց ամբողջ ուղղությամբ բոլոր ուղություններով, բոլոր վարկածներով պատշաճ քննությունը կիրականացվի, քննության ընթացքում որոշակի էական հանգամանքներ ձեռք բերվելու, առավել ևս քննության արդյունքների մասին մենք բոլորս անձամբ ես ձեզ հետ խոսելու առիթ կունենանք։ Կանդարցյան նմանություն չեք տեսնում։ Նմանությունը ինչով ենք կատարման եղանակի առումով, ինչի հետ կապված, այո, դարձյալ ունենք հրազենով ում նախնական տեղեկությունների համաձայն ուժային կառույցներ կապված։ Շատ լավ, դրա համար էլ երկուսի փաստով էլ հարուցված են քրեական գործեր, և դրանցով ստուգողական գործողություններ են իրականացվում։ Հայկ Հարությունյանի վերաբերել ևս նախապես ձեզ տարվեցին որոշակի տեղեկություններ, իսկ այժմ քննության ընթացքի մեջ է, ինչպես այդ գործով, այնպես էլ այս գործով պատկերացնում եք ինքներդ, բազմաթիվ փորձակնություններ են իրականացվելու, և հատուկ գիտելիքների կիրառման արդյունքում ձեռք բերված տվյալները մեր համար էական են լինելու։ Առաջարկում եմ այսօր այսքանով սահմանափակել, ես արդեն խոստացավ, որ մենք այս գործի ընթացքի և արդյունքների մասին անձամբ միասին քննարկելու ենք։